Ինչ եք կարծում, մեզ ինչպիսի ղեկավար է պետք՝ ուժեղ, բարի, հոգատար, ժողովրդի հոգսերով ապրող ղեկավար, որ ժողովուրդը սիրի։ Սամվել Կարապետյանն է, ուրիշ ոչ մեկ։ Հայրենասեր առաջ հերթին, խելոք, ուղեղն աշխատող։ Կարևորը հայրենասիրությունն է, որ ծառայի ժողովրդին, հայ ազգին ծառայի, ոչ թե ուրիշի պատվերները կատարի։ Կարճ ասած, ուժեղ, ուժեղ ղեկավար։ Լավ ղեկավար։ Ինչ առումով լավ։ Որ կարողանա կառավարի։ Նախ շատ ուժեղ, շատ բանիմաց, շատ ժողովրդական։ Շատ պատրիոտ, կրթված, խելացի ղեկավար, ով որ խելացի է ու գիտի իր աշխատանքը ոնց կատարի ու ազգասեր իհարկե։ Խելացի ու ժոստկի, Ստալինի պես, էլ ոչ մի բան պետք չի մեզ։ Ստրոյիտելնի ամեն ինչ ունել, որպեսզի կարողանա նա ղեկավարի ամեն ինչն էլ ժողովրդի։ Վերջ, վերջ, ժողովրդի բազներ կարողանա կատարի, վсё։ Շատ լավ ղեկավար ա պետք։ Լավ ղեկավար ա պետք է, որ լավ ապրենք էլի։ Աշխատանք է, աշխատանք է։ Հզոր ղեկավար։ Վախկոտ չլի։ Վախկոտ չլի, փալաշ չլի։ Մի հատ ոտը սենց հրամ կուշակյալ, մի հատ հզոր ղեկավար։ Ընտիր ղեկավար, որ ժողովրդին հարգի, ժողովրդին սիրի։ Բարի մարդ լի, աշխատող լի, ժողովրդին համար աշխատատեղ ստեղծի։ Համ ուժեղ եղնի, համ բարի եղնի, դա սա Աստծուց ա գալ, ճիշտ է։ Դրա համար, բայց այն որ հիմա համ նորմալ չենք, ժողովուրդը շատ դժգոհ է, այդ տոկոս։ Միլիոն տոկոս։ Լավ մարդ լնի, ուժեղ լնի, ամեն ձևով զարգացած լնի, քաղաքականապես, տնտեսապես, ամեն ձև ուժեղ ղեկավար։ Առողջ սրտով, մաքուր սրտով, հայրենասեր, ոչ դավաճան։ Կայսեր ղեկավար ա պետք է, սա պես ղեկավար չի պետք, որ ամեն ինչից զգանա, ժողովրդին կապ